Աշնանհետ գյուղացների մի մասը տարվաբերքից ստացած եկամուտներն է հաշվում, մյուսները ումայգին կամ արտատուժել է ցրտահարությունից ու կարկտից ապահովագրականներից ստացած գումարը։ Բնական աղետների պատճառած վնասի ֆինանսական հաշվարկը խաղողի, խնձորի, կարտոֆիլի մասով դեռ ընթացքում է։ Ավարտված է թերևս միայն ծիրանի, կեռասի, բալի, հացահատիկի հատուցման փուլը։ Հայաստանում արդեն 4-րդ տարին իրականացվող գյուղապահովագրության ծրագիրն է ամփոփում էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչը։ Փոխհատուցումների գործընթացը շարունակվելու է մինչև վերկահավաքի ավարտը, կախված յուրաքանչյուր մշակաբույսից, բայց այս պահի օպերատիվ տվյալներով կարող ենք ասել, որ արդեն իսկ շուրջ 1.8 միլիարդ դրամի փոխհատուցում է տրամադրվել, առավել շատ փոխհատուցումներ ստացվել են ըստ մարզերի օպերատիվ տվյալներով Արմավիր, Արարատ, Արագածոտն, Շիրակ և Լորվա մարզերը։ Ըստ Իրափանոսյանի, ֆերմերը համոզվել է, որ եթե հողն ապահովագրում է կարկտի թե երաշտի դեպքում, պարզ է օգուտ չի ունենա, բայց ստացած փողը գոնե փակում է կատարած ծախսը, հնարավորություն տալիս հաջորդ սեզոնին ցանկանել։ Այդ վստահությունն էլ դարձել է ծրագրի գովազդ ու էականորեն ավելացրել գյուղապահովագրությունից օգտվող շահառուների թիվը։ Եթե 2020 թվականին կնքվել է ընդամենը 1500-ի կարգի պայմանագիր մոտ 2500 հեկտարի համար, թվերը տարեստարի ավելացել ու այս գարնանն արդեն հասել են 10192 պայմանագրով 11000 հեկտարից ավելի մակերեսի ապահովագրության։ Շուրջ 2 անգամ ավելացել է ապահովագրված մակերեսի թիվը 2023 թվականին 2021 թվականի նկատմամբ, իսկ պայմանագրերի թիվը շուրջ 80%-ով աճել է։ Սա խոսում է այն մասին, որ բնականաբար այն գյուղացիները, որոնք որ օգտվել են ծրագրից, գոհ են մնացել և հաջորդ տարի ցանկություն է եղել, որպեսզի ևս կնքեն ապահովագրական պայմանագրի։ Շատացել են նաև համակցված միաժամանակ մի քանի ռիսկից, ասենք խաղողը և վաղ ցրտահարությունից և կարկտից ապահովագրած գյուղացիները։ Այս տարի ի դեպ ծրագիրը բարելավվել է ու ֆինանսական գնահատումների 3-ի փոխարեն 6 ծածկույթ առաջարկել։ Զուգահեռ պետությունը շարունակում է գյուղացու համար եղանակային ռիսկերը մեղմող ինտենսիվայգիների կարկտապաշտպան ցանցերի օժանդակության փաթեթը։ Աղետից հետո վնասները գնահատող մասնագիտական խմբերը փորձում են նաև կառավարությանը հուշել, որտեղ երաշտի դեպքում ոռոգման նոր ջրագիծը հարց կլուծի, որտեղ հակակարկտային կայանը, որ ապահովագրականներն էլ դիմանան հատուցումների տրամադրմանը։ Օձունում օգոստոսին եկած կարկտի օրինակով պարզաբանում է գյուղ ծրագրերի վարչության պետը։ Այդ տարածաշրջաններում գուցե և ենթակառուցվածքների ստեղծման ուղված աջակցություն կամ նման տիպ այլ գործողություններ արվի, որովհետև այնքան շատ է կարկտի պատճառված վնասը, որ արդեն տվյալ տարածներում գուցե և ապահովագրականների համար ձեռնտու չլինի, որ հաճախակի նման տարածներում ապահովագրություն իրականացվի։ Լորվա կարկուտը, թե բնակլիմայական այլ աղետ է գյուղատնտեսության համար եղել այս տարվա ամենավնասաբերը, պարզ կլինի ավելի ուշ։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։